Բարեֆայր ջան, խաղում ենք խաղ, որը կառավարվում է ձայնով. Բերին! Նորից, իրեք ձևի է խաղը ուպրավլենյա լինում, ցածր ձայն, միջին ձայն և բարձր ձայն, ցածր ձայնը քայլում է, միջին ձայնը պտետև թռնում է, բարձր ձայնն էլ վաբշե է թռնում, առաջ գնալով! Game over. Երազիմ, բերել, հայրենի. Հոգսերըտ! Շատ. Տարզան! Ալո! Սերոշ! Հենց սիմար իստ է, Մոյ ես կոր ես նոտա էր ինչ էր եկավ ծխեցարը, խա, կատա, ղաց, սյը, արա լավ, հելա, վարա, հել, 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 Բերել! Տղեք ջան, բերել կտնեք ասեք էլ է! Բերել էլ է! Ի! Ա! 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 Ինչպես? Իյուէ! Գիմո, վեր արա, կեր վանք արա, կարող այդ կապուտի մենչ պետքա մտնեի, իսքան, տեսքան! Ուր արա, արա, հել! Որ հետ ուր էր թերը արա, ալո, թերի, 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 Ձայնը սկտրվեց արա, դավայ գնա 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 Գրմնդա, գրմնդա, գրմնդա Կարմաս, կարմասանդա, կարմասանդա, հուրը, կարմասանմր միտկան Գրմնդա, գրմնդա Շտիպի դիպ, դոպ, դոպ Դոպ, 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 դոպ Ես, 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 գրր Չոն, վինիշ, յէ Վինիշ տայմ 50 վարկյան Ստեյջ երկու Անցանք երկրորդ լևելին Սվերջինը, լավներ, շիպի դիվոպ Շտիպի դիպ Դոպ, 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 դոպ Ես, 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 ես Դաբլու, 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 դաբլու Ես, ես, ես Ոխորը Արա լավ Արա դե թրր Արա լավ էլի արա, լավ էլի արա Հերթական ներվայնասնող խաղը Մարա դե լավ էլի արա Բարը դե լավ Հայր ջան, եթե ուզում եք սրա երկրորդ սերիան, փորձեմ անցնեմ են երկրորդ անասուն տեղը Հավաքում ենք 2222 լայք
գրում ենք կոմենտներ, թե ինչ երկի ներքո փորձեմ անցնեմ, որտեվ մենակ շտիբիդիդիպ-դոպ-դոպը ստեղ ստացվեց լավ անցնել, գրեք ձեր կոմենտները բոլորը կկարդամ, լայքերը դրեք ու տարածեք այս վիդեոն ձեր բոլոր ընկերներին, թող իրանք գար մի քիչ ուրախանանք իրար հետ ու բաժանորդագրվեք ալիքին, որ բաց թողնեք ոչ մի հետաքրքիր վիդեո, ժողովուրդ ջան, մի շնոր հանդիպում։